այսօրվանից Տերյան 54/1 հասցեում մեկնարկեց «Մեր ձևով» շարժման երիտասարդական կենտրոնի աշխատանքները։ Առանձնացրել ենք հիմնական ուղղություններ, 5 ուղղություններ՝ կարիերայի և անձնական աճի զարգացման ծրագրեր, կրթական ծրագրեր, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանության ծրագրեր, մշակութային ծրագրեր և երիտասարդների համար նաև առանձնացրել ենք «Բացահայտիր Հայաստանը», իրականացնելու ենք այդ արշավները, որի միջոցով մեր երիտասարդները նաև կբացահայտեն Հայաստանը հենց իրենց աչքերով։ Երիտասարդները, երբ որ լրացնեն իրենց հարցաթերթիկները, դրա միջոցով կձևավորվեն հստակ այդ դասընթացները, որոնք որ երիտասարդներին հետաքրքրում են։ Բացի դրանից ունենալու ենք նաև սեմինարներ, որոնք կազմակերպվելու են տարբեր խոսնակների միջոցով։ Այդ խոսնակները փորձելու են իրենց փորձը փոխանակել, այսինքն workshop-երի միջոցով իրականացնելու ենք երիտասարդների հետ շփում, որ լինելու է ավելի ազատ, որպեսզի երիտասարդները հարցեր ուղղեն նաև այն մարդկանց, ում փորձը և կարիերայի աճը իրենց համար գնահատում են և կարևորում են։ Շարժման երիտասարդական կենտրոնին միանալը տալու է երիտասարդներին ինքնազարգացվածության մակարդակի բարձրացում և նաև բուհում, երբ որ ուսանողները կամ դպրոցականները ստանում են որոշակի տեսական գիտելիքներ, նաև փորձենք երիտասարդներին տալ գործնական ավելի կիրառելի գիտելիքներ, որպեսզի նրանք հետագայում նաև ավելի հեշտ մուտք գործեն աշխատաշուկա։ Շարժմանը միացել եմ օր առաջ մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը ավելի զարգացած, ավելի բարգավաճ և անվտանգ տեսնելու համար, ազատվելու ներկայիս իշխանություններից, ինչքան հնարավոր է շուտ երիտասարդներով, մեր մտավոր քաղաքացիներով հանենք մեր երկիրը այս իրավիճակից։ «Մեր ձևով» ժողովրդական շարժման ձևավորումից արդեն գրեթե 3 ամիս է անցել ու ես որպես մտահոգ քաղաքացի արդեն 3 ամիս շարունակ ակտիվորեն հետևում եմ գրեթե բոլոր նախաձեռնություններին, կազմակերպվող բոլոր միջոցառումներին և այս ընթացքում մի շատ կարևոր բան եմ հասկացել, որ շարժումը կարևորում է յուրաքանչյուր քաղաքացու։ Ակնկալում եմ մասնակցելով տարբեր թրեյնինգների, տարբեր դասընթացների գոնե ինչ-որ չափով մասնագիտացում ձեռք բերել և համոզված եմ, որ երիտասարդական կենտրոնը իմ սպասելիքները կարդարացնի։ Մի բառով ասած, վստահության ներշնչումն է ինձ բերել է շարժում։ Ստեղից ուզում եմ ստանամ, եթե կարճ ասեմ, լավ ապագա։ Միացել եմ շարժմանը մեկ նպատակով, որ Հայաստանում կարողանանք անել փոփոխություն, որը որ իրենից կենթադրի ունենալ մարդիկ պետական կառույցներում, ովքեր իրոք մտահոգված են Հայաստանով, ովքեր իրոք մտահոգված են մեր ազգային խնդիրներով և ովքեր որ ազգային արժեքների կրողն են։ Շարժումը իմ համար ազգայնակենտրոն է, դա շատ եմ կարևորում ու շատ ակտիվ մասնակցելու եմ երիտասարդների հետ տարբեր ծրագրի, ինչպիսին են արշավները, որ ես շատ ուզում եմ գնալ, տեսնել Հայաստանը, Արցախը գրեթե 100%-ով ճանաչում է ամեն մի անկյուն, իմ նպատակն է նաև Հայաստանը ճանաչել։ Ես վստահ եմ ու ես գիտեմ, որ եթե դու ճանաչում ես քո հայրենիքը, դու շատ ես սիրում քո հայրենիքը ու արդեն չես կարող ասել ես չեմ զբաղվում քաղաքականությամբ կամ իմ համար այս ամեն ինչը հետաքրքիր չի, դու իհարկե հետաքրքրվելու ես, որովհետև սիրահարվելով քո հայրենիքին դժվար է բաց թողնել քո սերը։